Չորսդարի անց միջումից հետո առաջին անգամ գումարվում է եպիսկոպոսաց ժողով, հայ առաքելական եկեղեցու աշխարհի տարբեր ծայրերում գտնվող թեմերի ու նաև Մեծի Տան Ընկիլիկիո կաթողիկոսության բոլոր եպիսկոպոսները սեպտեմբերի 24-ից 27-ը հավաքվելու են Մայրաթոռ Ծուրպեչմիածնում։ Պիտի քննարկվին եկեղեցու ձիսական, թավանապանական, վարդապետական, աստվածաբանական, վարչական և վերջիվերջո իլրումն ժամանակի նաև եկեղեցու բարեգարչական հարցերով զբաղվող ժողովը, որ պիտի դառնա եպիսկոպոսաց այս ընդհանուր և ամբողջական ժողովը։ Այս տարիների ընթացքում հայ եկեղեցու և ժողովրդի կյանքում բազմաթիվ խնդիրներ են կուտակվել։ Այս ժողովի օրակարգում երկու կարևոր հարց է դրված։ Առաջինը ծիսական է և վերաբերում է եկեղեցու 7 խորհուրդներից մկրտությանը։ Ձեզն ամբողջությամբ վերանայվելու է ու բոլոր եկեղեցիները դրանով են առաջնորդվելու։ Ձեզը կդարվի բոլոր դեղերի մեջ նույն ձևով, նույն փոխանցագությամբ, բայց այդ ձեզի հետ համատեղ նաև ձեզին իմաստը, նշանակությունը, աստվածաբանական, գրոնական իմաստը բացադրվի նաև ժողովրդին։ Եպիսկոպոսաց ժողովը մեկ այլ կարևոր նյութել է քննարկելու։ Հայ եկեղեցու սրբադասման կարգի վերականգնումը։ Մեր եկեղեցու կարգով հրճակված վերջին սուրբը Մովսես Տաթևացի կաթողիկոսն է 17-րդ դար։ Հնարավոր է, որ հայ եկեղեցին սրբերի կարգին դասի եղեռնի 1.5 միլիոն նահատակներին։ Այս հարցը տարիներ շարունակ քննարկվել է նաև եկեղեցական հարցությունից դուրս։ Եղել են դեմ և կողմ կարծիքներ։ Բայց ժողովրդի ընդհանուր դրամատրությունը այն է, որ եղեռնի նահատակները սրբատացվեն, որովհետև պաստորեն անոնց կյանք եղավ իրապես հավատքի և հայրենիքի համար։ Ժողովին կմասնակցի մոտ 70 եպիսկոպոս, մի քանիսը չի ներկայանա առողջական խնդիրների պատճառով։ Եպիսկոպոսաց ժողովին չի մասնակցի միայն Երուսաղեմի հայոց պատրիարքը։ Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանն այս մասին հայտարարել էր դեռ մեկ ամիս առաջ, երբ նամակով դիմել էր ամենայն հայոց կաթողիկոսին, ուղիղ խոսքերով իր դժգոհությունը հայտնել, որ գերագույն հոգևոր խորհուրդն ընդունել է Ֆրանսիայի հայոց թեմի առաջնորդի հրաժարականը։ Այս ժողովին Երուսաղեմի հայոց պատրիարքությունը կետ այս պահին մասնակցության դրական պատասխան տված չէ, բայց մենք կհավատանք, որ այդ ոգին, միասնականության ոգին այս ժողովեն գփխի և հստակ պատգամ կհղե առանց բացառության բոլորին։ Լուսինե Ղարիբյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր Էջմիածին։